Ասեք։ Այդ մոտնաց։ Բարի օր բոլորին։ Այսօր արդեն 18-րդ օրն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պահանջում են դատախազի հրաժարականը։ Մոտ 1 շաբաթ առաջ էր կարծեմ, թե որ խոսհանդիպում տեղի ունեցավ Տիկին Մակունցի հետ, եւ խոստացվեց, որ մենք ունենանք նաեւ հանդիպում քննարկում օրակարգ, օրակարգում էս միտի բարձրացում, բայց ցավոք սրտի մինչեւ այսօր մենք չենք ունեցել որևէ արձագանք։ Այսինքն մենք անգամ չենք էլ հասկանում մեր նոր իշխանությունների մոտ այս հարցը օրակարգային է, թե չէ։ Առնվազն զարմանալի է, որ մինչև այսօր ինքը օրակարգային չի եղել, որովհետև որևէ մեկի համար գաղտնիք չի, որ Հայաստանի Հանրապետությունը տասնամյակներով կեղեքվել է, թալանվել է, հանցագործությունները կոծկվել են, հանցագործների ներումներ է շնորվել, անմեղ մարդիկ հայտնվել են գրակատարողական հիմնարկներում, ունեզրկվել են, եւ այս ամեն ինչի պատասխանատուն եղել է այդ թվում նաեւ գլխավոր դատախազությունը, իդեմս ներկայիս գլխավոր դատախազի իր պաշտոնավարման ժամանակահատվածի համար։ Ինչպես այնքը մնացել էս պաշտոնում, ոչ մեկի համար հասկանալի չի։ Ասեմ, որ այս քանակը մարդկանց թող որևէ մեկին հանգար չշփոթեցնի, որովհետև իրականում այն արձագանքը, որ մենք ստանում ենք եւ ներսից եւ դրսից, իրականում հասկանալի է, որ խնդիրը շատ ավելի մեծ է։ Ինչու էստեղ չեն գալիս մարդիկ, իրանք գիտեն ինչի չեն գալիս, այն որ ասում է իրանց մուռ, իրանց գլուխ։ Վախենում են, դեռևս վախենում են։ Գիտեք, եւ վախենում են, եւ ինչ որ բացի վախից նաեւ ինձ թվում է ինչ որ, չգիտեմ, անձնական ինչ որ նպատակներ, իրանց խնդիրն է, իրանք գիտեն։ Բայց այն որ այսօր այդ հարցերից շատերը չեն լուծվում եւ դրա մեղավորներից մեկը նաեւ Արտուր Դավթյանն է, դա փաստ է։ Մենք սկսել ենք նոր մշակել մեր կառավարությունը, նոր ռազմավարություն, որի արդյունքում մենք հնարավորություն ունենանք ավելի սենց մասշտաբնի պայքարել կոռուպցիայի դեմ, թալանված փողերը փորձել հետ բերել, հա, ինչու՞ ով է դա անելու, այն մարդը, որը տարիներ շարունակ այդ ամեն ինչը չի տեսել, չի իմացել, չի գիտակցել, այն մարդը ու թեթև ձեռով նաև Հայաստանի Հանրապետությունը լքում են նրանք, ովքեր 14 միլիոնով կարողացել են կաշառք վերցնել, այն մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետությունը ասում է տակ քանդե վրա ելել են։ Հիմա անկեղծ ասած, մենք այսօր հավաքվել ենք ազգային ժողովի մոտ, փորձելու ենք նաև հասկանալ ինչն է պատճառը, որ միջև այսօր օրակարգային խնդիր դա չի դարձել, ինչն է պատճառը, որ միջև այսօր որևէ կերպ մեզ հետ չեն կապնվել, չեն փորձել բացատրել իրավիճակը, այնպես որ ես կարծում եմ, որ Տիկին Պողոսյանը կլրացնի, մենք ակնկալում ենք հանդիպում Տիկին Մակունցի հետ կամ Արարատ Միրզյանի հետ, որոնց է մեկի հետ, ով մեզ հստակ, նորմալ, ադեկվատ պատասխան կտա, ա, ինչն է պատճառը, որ այս մարդը միջև հիմա պաշտոնի է, և բ, երբ են պատրաստում այս խնդիրը լուծել։ Ճիշտ ասած, բարև ձեզ հարգելի հետևորդներ, այսօր նորից Տիկին Կարապետյան հասեց 18-րդ օրն է, 118 օրը պետք է լինի, մենք կանելու ենք, բայց մենք այսքան չենք թողնելու, որ ժողովուրդը գնագա ու ժողովրդի ընտրյալները հանգարց փորձեն մեզ արհամարել, մտածել, որ հեսա նոր տարի ա գալիս, կարող ա մենք մի քիչ էլ գանք կանենք, նույնիսկ եղանակն ա մեր կողմից, երբ որ մենք սկսեցինք մեր ծույցերը, եղանակը սկսեց տաքանալ, այսինքն նույնիսկ տիեզերքը մեզ արձագանքում ա, բայց ազգային ժողովը չի արձագանքում, մեր կապը ոնց որ ընդեղ, մենք իրան չենք ընտրել, մենք ուղղակի ծնվել ենք, բայց իրանց մենք ընտրել ենք, մենք այսօր ակնկալում ենք, և ոչ թե ակնկալում ենք, եկել ենք խնդրանքով, եկել ենք պահանջատիրոջ իրավունքով, և մենք պետք է պահանջենք, որպեսզի այն մարդիկ, ում որ մենք տվել ենք մեր վստահության տվեն, լսեն ժողովրդի ձայնը։ Եթե ես ասում եմ ժողովուրդ, ոչ մեկ թող չպատկասնի, որ ժողովուրդը 10-15 հոգի է, դրա համար ինձ ամենը պետք է բացել այս ամեն ինչը, և տեսնել, թե արտասահմանից ինչքան մարդիկ են մեզ միանում, և ի վերջո մենք չենք ուզում, որ մարդիկ իրանց գործը թողնեն, գանստեղ կանգնեն, այդ կանգնելու ժամանակը անցել է, մենք միշտ եղել ենք հեղափոխական, մենք սովոր ենք, հա, ոնց որ փողոցներում կանգնելու, բայց մնացած մարդիկ հանապազորը հացի խնդիր են լուծում և չեն կարող անընդ մեջ գալ այստեղ կանգնել։ Ես ինչ եմ ուզում ասեմ, այն որ այսօրվա դրությամբ մեր այս ցույցերը ինչ արդյունք տվեցին, մեր այս ակցիաների, սա ցույց չէր, մեր ակցիաների արդյունքում մեզ համար պարզ դարձավ մի մեծ մի իրողություն, որը ճիշտ ասած սկզբից կասկածի առիթեր տալիս, բոլոր այն ստատուսները, բոլոր այն լրատվամիջոց կոչվածները, որոնք ելույթ են ունենում մեր կազմակերպածի դեմ, փաստացի իրենց բոլոր տպագրվածները, իրենց հարցազրույցները նույն պահին հայտնվում է Քոչարյանամետ կայքերում, և սա արդեն շատ լուրջ խնդիր է, պարոն Փաշինյանը պետք է, և մեր ամբողջ աժան, եթե իրանք պատրաստ են իշխանություն զիջելու հներին, մեզից որևէ մեկը պատրաստ չի, մենք կռվել ենք այս իշխանության համար, հիմա մենք պետք է հասկանանք,
Եթե քոչարանա մետ կայքերը, եւս դեմ են դատախազի հրաժարականին։ Սա գիտեք, այն պարկտրոնիկնա, որ պետք է միանա մենք հասկանանք, եւ այն բացատրությունը, որ թող դատախազը մնա, որ ինքը քոչարանին սենց ասած նստացնի։ Ես հիմա մի բան եմ ուզում ասեմ։ Մենք իրավական պետություն ունենք ապրում։ Նախ ժողովուրդ, ես ուզում եմ ձեզ իրազեկեմ։ Դատախազությունը չի նստացնողը։ Դատախազությունը ընդամենը նախագնությունը վերահսկող մարմինն է եւ գնում անտեղ մեղադրանքը պաշտպանելու համար։ Եթե մենք ամբողջ ազգովի գտնում ենք, որ Քոչարանի մեղադրանքը իրական է եւ քաղաքական պատվեր չի, որը մենք բնականաբար գտնում ենք, ապա դատախազի դերը այդտեղ ընդհանրապես մինիմալ է, մարտիրոսը կլինի, տեխնիկական, էլի, ասենք, հիմա ոնց որ մեր ժեկի աշխատողները, որ փոխվեն, կարող է մեր տանը լույս չլինի, կամ ջուր չլինի, ասենք, սանտեխնիկա, հայլ փոխվում է, հիմա, ով կգա, այն էլ կսարքի տրուբեկը, ուզեմ ասեմ, ստեղ դատախազի դերը, բացարձակապես գոյություն չունի, շատ լավ է, որ լավ գիտակ դատախազը լինի, էլ մեծ հարց է, թե քրեական գործում ինչպիսի բացեր կան։ Եվ ես կարծում եմ, որ Արտուր Դավթյանը իր մտերիմ շրջապատով մոլորության մեջ է գցել, թե ազգային ժողովին, թե վարչապետին, որ մենակ ինքը կար այդ գործը անի։ Հիմա ես մի բան ասեմ, Արտուր Դավթյանը այնքան վարկաբեկված անձնավորություն է, որ նրա ցանկացած արած գործ պատվերի հետ ասոցացվում։ Պատվերի հետ ասոցացվում։ Այս մարդը բացի պատվերից որևէ բան չի կատարել, կատարել է ՀԿ-ի պատվերները, կատարել է ձեր դեպքում դաշնակցության պատվերները, իմ դեպքում կոնկրետ ու պատվերներ արել, էլի ոնց որ չէ ՀԿ-ի, հա, ՀԿ-ի պատվերն արել։ Այս հիմա նրա նույնիսկ արածը բոլորը դիտարկելու են որպես քաղաքական պատվեր, այս մարդը ուրիշ ձևի չի կարում, սա ուրիշ պար չգիտի, ինքը այս մեր պարը չգիտի, թե ոնց ինքը մեր այդ պարի։ Եվ իմ համար շատ երևի նորմալ չի, մենք որևէ լրատվամիջոցի կարիք չունենք, որտեղ մեր ուղիղ եթերները ու մեր հեղինակությունը ժողովրդի մեջ այնքան շատ է, որ ոչինչ չի կարա, իրականում անսասան է, նույնիսկ այն վատ պիարը, որ իրանք փորձում են փչացնել, ապուշ-ապուշ ովայշները հաճում են, երևի ցրտից, սովից հաճում են, փորձում են մեզ կեղտոտել, սա հակառակ էֆեկտն է ստանում, բայց իմ համար ուրիշ հարց է ծագում, ո՞ր է մեր իշխանական իշխանամետ, ժողովրդամետ մամուլը, հայ, կարող է դու տեղյակ լինես, ո՞ր են այս մարդիկ։ Հետո գիտեք ինչ, այսօր պարոն Փաշինյան ու ազգային ժողովրդի հասկանան, որ մեր իրավապահ համակարգը գլխատված վիճակում է, ոստիկանապետ չունենք, ԺՊ-ը, ԱԱԾ-ը տնօրեն չունենք, ԺՊ-ը, ու ինքը անհասանելի, հեսա դրա մասին կխոսամ, դե դատախազ վաբշե չենք ունեցել, հիմա մենք եթե բողոք ունենք, մենք այդ բողոքը ում գն, ում ասենք, որ անարդարություն է եղել։ Դատական համակարգի մասին էլ ասեք, հա, որ դատական համակարգը մարդը բերանը կապած եկել է, դա բողոքելու չկա։ Հիմա նայեք ոնց է ստացվում, իրական, այն օրը Հայկա բողոք ուներ, հաղորդում ուներ հանցագործության մասին, բայց դատախազությունը մեր առաջ 14 ոստիկան է բերել, 5 հոգի մարդ են եղել։ Հիմա ես հարց եմ տալիս, այս որ դուք գնում եք ԵԽԽԽԽ վվվվվվ, զեկույցներ եք ներկայացնում, դուք ժողովրդավար երգիր եք դառել, ժողովրդավար այդ ո՞ր մի երկրում է, 14 ոստիկան իրավապաշտպանին բրդում աստիճանից, որ դատախազին պահի, այ ԵԽԽԽ վվվ-ներ գնացողներ, այ Եվրամիացիան հետ ասոցացողներ, մաքսիմում այս վիճակով կարանք մենք ԿԳԲ-ի հետ ասոցացվենք, ՍՄԲ-ի հետ, երբ որ դատախազը զանգումը տղայ է բերում մեր վրա, գիտեք ինչ, ոստիկանին հարգում ենք, հիմա եկել ենք ստեղ, հենա մի հատ ոստիկան կա, հարգեցինք, պատվեցինք, կոֆելներ, կոֆել կխմեինք հետը, այս մարդը կանգնած է, բայց 14 հոգի դու բերում ես, կանգնացնում ես, այս մարդը հաղորդում ուներ հանցագործության մասին տալու, հիմա ես ձեզ ասում եմ, իրավապահ համակարգի ներկայացուցիչներ, բա որ Հայկի տված հաղորդումը տեղ չհասավ, կարող է իր տված հաղորդման կանխվում էր ինչ-որ հանցագործություն, բայց մսրա պատասխանը դուք ո՞նց եք տալու, ինչ վերաբերվում է ԱԱԾ-ին, էլ ասեմ, այսօր ԱԱԾ-ն ու դատախազությունը իրար բերան թքած աշխատում են, իրանց որտեղ 5 կեղտերը, իրանք պետք է համատեղ մաքրեն, ընդեղ ներքին օղակները միջին զվինոն չի փոխվել, չվերևինը փոխվելու,
Ոչ վերևին լավ փոխվի, ոչ ներքևին լավ փոխվի, ոչ տանն պատվալ։ Ես դեղին գույնի կուրտկա ունեմ, կարող է ասոցացվել։ Հա, այս իրա կուրտկեն դեղին է, իրան չեք կարա պատվալ տանեք։ Ինքը կդառնա քաղ բանտարկյալ համար առաջին։ Հիմա ես մի բան եմ ուզում հասկանալ։ Ես ինչ որ ասում եմ, ես այսօր ԱԱԾ-ում եմ ասել։ Ես դարել եմ ընդեղի, ոնց որ աշխատակիցը պրոստը փող չեն տալիս։ Արա մարդիկ մեր մոտ, իրանք են միշտ խաբս տվել ԱԱԾ-ից, չեն ուզել հանգարց գնան, ընդեղ խույս են տվել, ասել են պետք չի։ Ես էս քանի օրա զանգում ասեմ Ժորժ ջան, այս դատախազի վրա մի 20 հատ օր հաղորդում հանցագործության մասին եմ տվել, մի 300 էջը բացատրություն եմ գրել։ Преступление наказание. А им ասեմ դրա շարունակությունը, այս կոնտեքստում ինչ անի։ Իրանք փախած են, չկա։ Այդ հեսա որպես սուտմատության համար քրական գործ է։ Ես համոզված եմ։ Ես էլ եմ համոզված։ Համոզված եմ դրանով, որովհետև իրանք իրանց քիկունքը, հա, իրանց կեղտերը պահելու համար ուրիշ բան չունեն անելու, բացի այդ թշվառ այդ սուտմատության հոդվածը մարդկանց վրա քրական հոդվածներ հարուցելու։ Ես ուզում հասկանամ, կանչելու են Արթուր Դարցյանին, ինքը այնտեղ բացատրություն տասի Մարինա Պողոսյանը սուտ է խոսում, հիմիկվայից ասում եմ, իլուր սաղ ժողովրդի, եւ որպես դատախազա սուտ խոսում, եւ որպես տղայա սուտ խոսում, եւ որպես քրեական հեղինակություն չի, ինքը քրեական, ինքը որպես ամեն ինչ սուտ է խոսում։ Հիմա եթե ԱԱԾ-ն ին վրա պետքա գործ հարուցի, շատ աչալուրջ եղե, թե դրանից հետո ինչ զարգացումներ կարող է հետևի։ Մենք սովոր ենք, փորձեք ժողովուրդ ջան, կոլայի պես կրկին փորձեք, երկու անգամ փորձել եք, երրորդն է փորձեք, երրորդն է փորձեք։ Հիմա ԱԱԾ-ն նույն ձևով, ես չէի ուզենա այդ թեմային անդրադառնամ, ուղղակի տեսա, որ մարդիկ են եկել Ալավերդից։ Երկու բառով ուզում եմ անդրադառնամ։ Մարդը ցուցմունքա տվել դատարանում, ասում է ինձ, այս 5 պաշտոնատար անձիկ խոշտանգել են, ճնշում են գործադրել, այդ թվում նաև այդ ԱԱԾԾ-ի պատվալում նկուղում։ Կանչել են այդ սաղ մարդկանց, հաղորդում տվող մարդուն չեն կանչել, որ բացատրություն տան։ Հետո իրանք ասել են հարգելի պարոն Վաղինակ Ջանազար, կարող է դուք խոշտանգածնեք այս մարդուն, ասլա ոչինչ չեք ասում, ես ԵԽԽԲ-ը Բիբլիան աբերը երթվե, ով դաշնակայղը զենքի վրա երթվե, մարդկա ճիգեմ ջեբից փողը հանե երթվե, մարդկա սերժի նկարի վրա է մինչև այսօր երթվում, մարդկա դեղին տրուսիկի վրա է երթվե։ Ասել են մենք տենց բան չենք արել։ Ասել են ուրեմն լսի այ վկա։ Լսի քեզ ինչ ենք ասում։ Դու ավշտե ստախոս տղա ես ու չհարգված, ոչ Ալավերդիում են քեզ հարգում որպես տղա, ոչ ԱԱԾ-ում որպես վկա։ Սենց բան կա, լիասենք վեկալին մարդուրը սուտ մատնություն։ Հիմա ես ուզում եմ մի բան ասկան, որը տենց էլ, նի։ Պարոն Փաշինյան, լսում եք, չեք լսում, ես վստահեմ, որ կլսեք, որտև կուղարկենք։ Մենք իրավական պետությունում ենք, այսինքն մեր մոտ բոլոր մարդիկ պետք է հավասարեն, եւ Արթուր Դավթյանը, եւ Ալավերդու ցուցմունք տվողը։ Դու ելես, չէ՞ հավասար։ Չնայած դաշնակցության պատվերով գործ են հարուցել։ Դե մենք բավարշե մենք են հավասարեն։ Եթե հիմա տենց բան կա, ուրեմն ամեն մարդ, ով որ այսօր գողին բռնում են, դե ասեն բարև ձեզ, դուք գողություն արել եք, ինքը ասի ոչինչ չեք ասում, ասեն այ այն տանտերը, որ ասեց, որ դու մտե գողություն էր արել, ինքը սրիկա էժան մարդ է։ Բան, ես չեմ կարում հասկանալ, հիմա Ալավերդից մարդիկ կան, եթե ուզում եք, ու ասեմ ովքեր են եկել ուղակի։ Այդ նույն Ալավերդու գործով այս երկու անձնավորությունը, Գուրգեն Խաչիկյանին եւ Աշոտ Խաչատրյանին, այն Վահագ Հարությունյանի են ոսկի դարաշրջանում, որ ինքը թուրաճ ու ձախ կտրում էր, փախած չէր, էլի չէր գնացել Մոսկվայում միտեղ պուլտով կամ SMS-ներ գրի, թե ստե ոնց ովանի քննությունը։ Այդ ժամանակ այս մարդկանց ասել են, որ դուք հանցավոր համագործակցության անդամներ եք, այս մարդը տաքսիստ է, այս մարդն էլ մալարա։ Ասել են դուք հանցավոր համագործակցության անդամներ եք, պլյուս առանց հաշվի առնելու իր մնացած իրանք կպատմեմ, որ տունը մանկահասակ երեխա կա, մասկի շոու են արել, տնիսկի վիլկա չեն քթե դուզ երկու ատամանի, որ կարա մարդ ծակի, բայց գրել են վրաներ, որ դուք մեղադրալ հանցավոր համագործակցության անդամներ, մենակ նրա համար ասեմ, որ ով որ իրանց խանգարում է Ալավերդիում, Վահագ Աբերյանի տանեն փագեն, ասեն այս մալարն ու տաքսիստը Կոզա Նոստրայի անդամներն են, նա լավ է շտուկատուր կանում, ես էլ լավ է ավտոքշում, մի հոգի էլ կար ասֆալտի գործանող, որ ստեղ չէ, Արմեն Հարությունյանը, նա էլ ասֆալտը կատոկելուց ստեղ մաֆիոզա, ոչ մեկի տունը դաժե, մի հատ պուճուրիկ պիրաչինի նոր չենք, թե բայց մեղադրանք են առաջադրել։ Մայիսի 8-ին հեղափոխություն է եկել, ասել են մեր գիտակցությունը բարձացավ,
դուք այժմ դուժող եք, դաժե վկա չեք, արա, դուժող եք, Վահակ Հարությունյանից, բայց, քանի որ ՀԿՑ-ն չի ուզել, այս մարդկանց ասել են, դուք դուժել եք, որտեղ ձեզ ստիպելա, ձեզ խոշտանգելա, բայց Վահակ Հարությունյանին չեն կարող որպես մեղադրել ներգրավենք, հիմա այս հարց եմ տալիս, մարդիկ ումից են դուժել, ո՞նք էս ինձ են դուժել, դեղին էս հարկեն, ես իրականում չեմ կարող հասկանալ, մինչև ու ցավոք սրտի, այս դադախազը այն վաղ էլ նույնն է եղել, այն դադախազը նույնն է եղել, հասկանում եք, այս ժամանակ էլ նույնն է եղել, հիմա այս մարդիկ իրանց երեխու վախը, նոր տարվան իրանց տուն մտնելը, մասկի շոու անելը, քաշ քշելը, խոշտանգելը, ստիպելը, ումից են սրա պատասխանը ստանալ, այս վերջերը Արթուր Դավթյանից, ինքը պատասխան կտա, չէ, Արթուր Դավթյանը բեզատ չոտնիկ է, նա կյանքում ոչինչ պատասխան չի կարողանալու տա, որովհետև ստիպում է, որտեղ ուրիշ բառ ինքը իրավական տերմին չի հասկանում ու իրավունք ունեմ, որտեղ երբ որ ես ժամանակին մտել եմ իր ամոթ, ասել եմ, տեսեք, սենց յուրացումներ կա, ասել է, վազվրատի բուտկա եք բացել, դե եթե դատախազ իրան թույլ տալի մեջ տենց խոսա, ես ասում եմ, Արթուր Դավթյան, դու բեզաչոտնիկ ես, մեկ, երկրորդը ես քեզ ասել եմ, դու ինձ իսկ օֆիցիալ ներողություն խնդրես, եթե քեզ թվում է, որ կարող այդ ներողությունը մոռանան կամ վաղեմության ժամքի, չունի, դու խնդրելու ես այդ ներողությունը, ստեղ խնդրես, բերդում ես խնդրելու, ես քեզ խոսք եմ տալի, եթե բան ունեք ասեմ, ձեզ մենք եվս միանում ենք այս ակցիային, եվ եկ են ենք հալավերվիս Վահակ Ամգարյանի հետ կապված 2018 թվականի հունվարի 18-ին մտել են մեր տուն մասկեքով, ես ինքս տաքսու վարորդ եմ և տարբերաբար տաքսի եմ մատուցել Վահակ Ամգարյանին և իր ընտանիքներին և իսկ բերման են ենթարկել քննչական կոմիտե, ընդեմ ինձ ներկացրել եմ, որ ես հարցավոր համագործակցության անդամ եմ և Հարությունյան Վահակը ստիպում էր, որ պտի գրեք, որ Վահակ Ավգարյանը ձեր մեքենային նստելա, զենք զինամթերք է տեղափոխել, իրականում բան է չկար գրելու, որովհետև այդպես բան չէլ է, ես Վահակ Ավգարյանին մենակ գիտեմ, որ ինքը լավ մարդ է, լիքը լավ բաներ ունի, առած կոնկրետ իմ համարել, ու ասենք հիմա շատ մարդ կա, որ կուզի է գաստե, խոսա պրոստը մարդիկ ես իմ ինչ հանգամանքից ելնելով չեն գալի, բայց նրանք ևս մեր հետ են, հիմա ասենք մի հատ խփելով և մի քանի անգամ ստիպելով, որ պտի գրեք, մենք իրականում էլ եմ ասեմ, գրելու բան չի եղել, զենք չի եղել, զինամթերք չի եղել, Վահակ Ավգարյանի հետ կապված ոչ մի վատ բան չենք կարող ասենք, բան են արել, դուժող են մեզ ճանաչել, ընդամենը մի երկու բանից ելնելով են դուժող ճանաչել, ու շատ կուզեի մի բան էլ հավելեցնեմ Արթուր Մնացականյանի մասով, Արթուր Մնացականյանը ակնհայտ դատարանում կայնեց ասավ, որ իր հետ ինչ ճշումներ են եղել, իր հետ ինչ մասշտաբի են վարվել, հոր մասշտաբի հորը բերել են այդ մարդ, ու դեմ ինքը իրականում շատ լավ էլ անձնավորություն Արթուր Մնացականյանը, նա չի, որ ինքը կգա սուտ կխոսար, պրոստը այն վաղ տեղը նեղել են այդ մարդի, ճշումներ է իրականում եղել, այս Սերժի ռեժիմի օրոք, այս մարդին ճշել են, որ մենք ինչ ասենք են պտի գրես, որքու հետ մենք քեզ կալանք չտանք, այս ցմահը, այս 18-20 տարին քովրից վերացնենք, դու գրի Վահակ Ավգարյանի վրա, այս մարդը ասենք ստիպված հորը բերել են դեմը, հերը սրտից հիվանդ մարդ, ստենդավորված մարդ, հիմա էլ են մարդը չկա, դրանից հետո մահացել է Արթուր Մնացականյանի հայրը, և թավշա հեղափոխությունից հետո Արթուր Մնացականյանը եկել է և դատարանում կայնի ասել է իրականությունը, հետո սեկտով նայում են, որ Արթուր Մնացականյանը գնացել է, առանց Արթուր Մնացականյանին լսելու, առանց Արթուր Մնացականյանին այն մարդկանց անունը, որ տալիս Արթուր Մնացականյանը, առանց այդ մարդկանց այդ առերեսում անելով սեկտով նայում են, որ գնացել է, իրա վրա դնում են սուտ մատնություն, պրոստը ստե մեր համար շատ զարմանալի է, բայց ազգի դավաճանը են, որ տասա գյուլ էր փոխում, անմեղ մարդկանց, այդ անմեղ զոհերի գյուլ էր փոխում, բայց ազգի դավաճանի հետ, բայց մնացածի հետ առանց առերեսում անելու, ոնց կարելի է նայել մարդը, երկրից դուս եկավ, իրա վրա դնեն սուտ մատնություն, ու այդ կատեգորիայով այդ մասշտաբի ճշումներ ա եղել իրա վրա, իրան դուժող չեն ճանաչում, բայց որ մեզ մի հատ խփել են, մի երկու հատ էլ ստիպել են, որ գրեք, մենք պալատկե կխփած ՀԿՑ-ի դեմ այնքան մնացել ենք, մենք մեզանով առանց որևէ մեկի ուղեկցությամբ, առ ես եւ Աշոտը, ու մենք դարրել ենք դուժող, այս մասն էլ մի քիչ եւ անմիջական կապ ունի հաստատ Արթուր Դավթյանը, որովհետեւ նա Վահակ Հարությունյանի մտերիմն է, իր համախոներից է, իրանք մի պաշկա են, իրանք ամեն ինչը
ուզում եմ որ Վահակ Աբգարյանին իզոլացրել են, ասենք էս էս կեղտոտ գործի մեջ Արտուր Դավթյանն էլ կա, Հարությունյան Վահակն էլ կա, բոլորն էլ կան, որովհետև ես դա իմ աչքերով եմ տեսել, Վահակ Հարությունյանը ինձ ձև է շահագրգռված, որ Վահակ Աբգարյանին բռնել են, դրանից հետո Արտուր Դավթյանը ինձ ձև է ուրախացած պատմում, որ Աբգարյան Վահակին բռնել են, ակուլաներին թողած ընկել են շերեփուկների հետևից։ Պրոստը ես կուզեմ, որ մեր հանրապետության վարչապետը մեզ լսի, որ իրականում Վահակ Աբգարյանի հետ կապված այս ոչ մի բանը, որ այսպես սարքել են, սա ոչ մի բան է, էլի մենք բազմիցս նշել ենք, բազմիցս գոռում ենք, տարբեր տեղեր ասում ենք, մեզ հաշվի չեն առնում, բայց չէ՞ որ մենք ենք այս հեղափոխությունը իրականացրել, մենք ենք ոտի դուս եկել, որ այսօր Նիկոլ Փաշինյանը վարչապետ է։ Մի համար այս մասն էլ է մի քիչ զարմանալի, որ Արտուր Դավթյանը միջև այսօր խիա գլխավոր դատախազի պաշտոնում, բայց չէ՞ որ Արտուր Դավթյանը մտել էր ազգային ժողով Նիկոլ Փաշինյանին ձերբակալության միջտորդություն էր ներկայացրել, այս մասը մի քիչ անհասկանալի է, ու 100% Վահակ Աբգարյանի վրա պատվեր կա, մենք 100% դա գիտենք, ու 2 տարի է Վահակ Աբգարյանի դատավարությունը գնում է, մենք հենց մի հատ գաղտնալսման մեջ չլսեցինք, որ Վահակ Աբգարյանը Վլադիմիր Դավթյանին ասի, լսի դու գնակամո Փիրուզյանի հետ, գնակամո Փիրուզյանին սփանի, Վահակ Աբգարյանի ճանապարհը երբեք չէր կարա Կամո Փիրուզյանի հետ խաչվի, ովհետև նրանք շատ տարբեր մարդիկ են էլ, ես հալավերդ ու բնակիչ եմ, ես 100% ասում եմ, որ իրանք իրար հետ ընդհանրապես ոչ մի կապ չեն ունեցել ու չէին էլ կարա ունենալ, ովհետև նա բարեր է արս, այս իմի ինչ սենց ընդհանրապես չէին կարա իրար հետ կապ ունենալ։ Հիմա Վլադիմիր Դավթյանն իրա մոտ աշխատել է որպես դռնապահ, մարդ է գնացել է սպանել է, այս ձայնագրությունը սպանությունից հետո 10-11 ամիս հետո այս ձայնագրությունը իրանք հավաքել են փազրի նման, բերել են դատարան, ասենք կարող է ինչ-որ մի տեղ իրա մոտ աշխատել է, իմանալով որ լավ մարդ է, կարա մի բանով իրան օգնի, կապի է դուս եկել այդ մարդուց օգնություն է խնդրել, 2 բառ իրար հետ խոսել են ու այդ խոսակցությունը այսօր բերել է դատախազը, դրել այն հիմքում, որ Յակոբը Վահակը պատվեր է տվել, բայց մենք 2 տարի ալը չլսեցինք, որ ասի Վլադիմիր Դավթյան Կամո Փիրուզյանն եկել է դու գնա իրան խփի, պրոստը սա մի քիչ զարմանալի է և աբսուրդ է, ես էլ եմ ասեմ ու հայել ասում եմ, որ Վահակ Աբգարյանը լավ մարդ է, ինքը իր այությամբ բոլոր տեղերն է, մենք կարանք ապացուցենք, որ ինքը անմեղա մեր քչությանը թող չնայեն, մենք ամեն տեղ էլ ասելու ենք նեշի, որ Վահակ Աբգարյանին իրանք կարալու են բրդեն 100% տես բան չի լելու, այնքան բրդելու մարդ կա, համար առաջինը Արտուր Դավթյանին նա պետք է բրդեն գնա, ինչ կարիք կա որ մեզ են ուզում բրդեն, մեկս տաքսիս, մեկս խելոք աշխատող, մեկս բարերար, մեր հետ ի՞նչ կա բավշե, մարդ ասպանությունը կատարել է, սպանող ակնհատորեն կայնում դատարանի դալիճում ասում աղբեր ջան ես սպանել եմ, այս մարդն եք բերե պատվեր եք ասում, դրեք մի հատ լսեմ, այս մարդը ինձ եփա ասել դու գնա Կամո Փիրուզյանին սպանի, նման բան չի էլ, այսինքն էս փաստը, այսինքն եթե Վլադիմիր Դավթյանի ասածը մենք գործի հիմքից հանում ենք, ուրեմն բոլոր մնացած ապացույցները կեղծված են, բոլոր մնացած ապացույց, իմանայի Վլադիմիր Դավթյանն ասում է, պատվեր չի տվել, գործի հիմքից հանում են, ըստ նա չի տես, ուրեմն սաղ սարքած է, այս գործը ընդհանրապես կապ չունի Վահագն Աբգարյանի հետ, 100% մենք էլ ենք խոշտանգվել, նույն ձևի Արտուր Մնացականյանն է խոշտանգվել, Արտուր Մնացականյանը լավ մարդ է, ես ինքս իրան ճանաչում եմ, տղայա իր հիվանդ հոր մասշտաբի ճնշումներ է եղել, հիմա տղայա ասել է Թավշահեղափոխությունից հետո ինձ իրա մեջ տվե առելա, որ հեղափոխություն այլ է, ես գնամ իրականությունը ասեմ, բայց ինչի՞ մեզ դուժող ճանաչեցին, իրան չէ, առանցքային վկայ է, եկելա ճիշտ է ասում, ինձ մի հատ խփեցին, մի հատ ասին գրի չգրեցի, թե ձեռք չի տալի Արտուր Դավթյանին, էսի կմնա սաղ իրա վզին, լուբոյ տեղ պայքարելու ենք ու ասելու ենք, Վահակ Աբգարյանը չի դատվելու 100%, այսքանը մնացած 100% տենց անելու, նույն ձևի դուժող էլ ես եմ ճանաչվել, մեզ էլ նույն ձևի հունվարի 18-ին իրար հետ, նույն ձևի այդ բաները խոշտանգելով, խփելով, հայհոյանքներով, ինչ ասես ուզեցել են արել են, ոնց ուզեցել արել են, բայց այսօր հեղափոխությունը էլ են, արզատախ անկախ արդար Հայաստան են ուզում, բայց արդարություն չկա, արդարություն երբեք չի ելել, չի էլ կարա վերանա, այսօր մարդն դուք անմեղի ուղարկում եք գնա փոքես մարմին, ոնց կլինի տենց բան, եթե դուք կարում եք սարքած բաները ուղարկեք, դուք պատասխան եք տալու, թե եթե մեր առաջ չտակ, վերևն Աստծո առաջ պետք է տակ, Վահակ Աբգարյանը մեղավոր, մեղավոր չի, նա բարերար մարդ է ելել, քառորյա պատերազմի ժամանակ էլ օգնություն է ցույց տվել, թե մանկատներին, թե մանկապարտեզներին, ցույց տվեք Ալավերդում մեկին, որ տես բաներ ունի արած, իրանց խանգարել է, վերևների խանգարել է Վահակ Աբգարյանը, իրանք ձեր չի տվել բարերար, ձեր բարերար մարդը, բերեք ժողովուրդ ջան, ստափվենք,
մի քիչ խելքի գանք ու տենանք ինչ են բոլոր անմեղ մարդկանց սալքն են դատախազությունում ղրգում։ Էլ եմ ասում, ոչ Արթուր Մնացականյանն անմեղավոր, ոչ Վահագն Աբգարյանը, ոչ են մնացած մարդիկ, որոնք այսօր անմեղի նստած են կամ անմեղի երգիրը լքել են գնացել, ինչ պատճառներով, թե խոշտանգումներով, թե հաթաթալով, թե ես իմ ոնց, չի կարելի, Արթուր Դավթյան, ուղղակի ստափվեք ու հասկացեք ինչ եք անում, ոնց եք անում, մարդկանց անմեղի մեկ ուղղակի, մարդկանց անմեղի մեկ լքիր տա Հայաստանը, արեք այն ամենը, ինչ որ կարում եք հայ ազգի համար, արդարություն, միայն արդարություն, ես միակ հետ եմ խնդրում, որ էլ եմ ասեմ, թե ինպես իմ ընկեր Գուրգենն ասա, բոլոր տեղներն էլ գնալու են, որտեղ պետքա պետք գնանք, մենք այսօր մեր ընտանիքները թողել պայքարում ենք մեր ընկեր, մեր քաղաքի բնակչի համար, որ արդար ենք, գնացեք գտեք ձեր, որ մանգակ մեզ ուղղակի կխնդրեմ մի հատ արդար դատախազգար, ու ես նույն բանը ես գիտեմ, հաստատ գիտեմ, ես դերերը փոխվելու ա, իրանք են ընկնելու, ընդեղ ինքնա դուրս ընկնելու, ես դա հաստատ գիտեմ, ու համոզված եմ այդ բանով համար, վերևն Աստված կա, Աստված ամենքի սրտով իրան փայտ է։ Ես իմ 83 տարեկան մորս հետ եկել եմ ստեղ և հայտարարում եմ, դուխով գլխակ դրած ազգային ժողովի դեպուտատներ դարձած անձինք, հիշեք, գնացեք ձեր պահարաններից, հետ հանեք գլխակները, դուխով դրեք գլխներից, եկեք, օրակարգ մտցրեք գլխավոր դատախազի հրաժարականի հարցը և դադարեցրեք, դուխով դադարեցրեք նման դատախազի լիազորությունները։ Մենք տիկին Մարկուսին, որպեսզի պահանջենք հանդիպում, բոլորին հերթով զանգելու ենք, եթե նույնիսկ ճաշի ենք, սպասենք ճաշից կգա, մենք չենք ճաշում, մենք որոշ դիետայի վրա ենք, կսպասենք բոլորը կգան, պարտադիր այսօր մեզ պետք է ընդունեն, որովհետև մենք բանուկորս թողած չենք կարող օրերով գնալ գալ, մենք ուզում ենք, որպեսզի իրավական լուծում տրվի, իսկ լուծման տեղը ազգային ժողովն է այսօր։ Արադ Միրզյանն է, հիմա հետո Ժորջյան, ես բարձրաձայնում եմ, թե մենք ունենք զանգում, տիկին Մարկուսը չպատասխանեց, հիմա փորձենք Արարատ Միրզյանին զանգարեմ, եթե չէ կմոտիկանան ոստիկանները, խնդրենք, որ ասեն, որ ինքնիշխաններն եկել են։ Սիմոնյանը գործանց զանվացը։ Հաստոր են։ Մարդկա։ Հույս էլ կա։ Կողքի ադրերը։ Մենք իրականում մեր ծիծաղին մինայք շատ վճռական եք տրամադրված ու ես ինքս սեղից չեմ գնալու, ով կգնա, կգնա, ես չեմ գնալու, մինչև մենք այսօր մեր հարցի պատասխանը չստանանք։ Եթե մենք այստեղ չստացանք, այստեղից մենք ասելու ենք դիմացի մայր և գնալու ենք վարչապետից ենք ընդունելություն պահանջելու։ Այնպես որ հարգարժան վարչապետ, եթե դուք մեզ լսում եք, խնդրում եմ, հանձնարարեք, ասեք, տեղեկացրեք, իրազեք, թող մեզ տեղ ընդունեն, որտեղ մեր հարցի իրավական լուծումը այստեղ է։
Հիմա սա համարները դինա ես ինչ կան։ Դա կզանցի։ Հայրա զորական։ Այնան ազանի, շատ լավ, մենք ճիշտնասած փորձում ենք ձեր հետ Հայկ Ստեփանյանն է խոսում, մենք ճիշտնասած փորձում ենք կապնվել Լազնյան ժողովի նախագահի հետ, հետո խմբակցության ղեկավարի մակուց հետ չստացվեց, և քանի որ Տիկին Նազարյանը ազգային ժողովի նախագահի տեղականն է, խնդրենք իրեն փոխանցեք, որ մենք ուզում ենք իրեն հանդիպենք, խորհրդատախազի թեմայով հիմա ընդունանում ենք, ինչպես իսկ հիմա ինչ-որ զբաղված են իրեն 14-16 Հանազանը հանդիպմանա, 14-16 պետք է զանգարենք, կես ժամից ինտրազատրեն։ Աստեղ է, Արտուր ձեզյան։ Չէ, նա ինչ ուղերում։ Հա, ինչ ուղերում։ Ջիվանի հույսին, հեշի գերում, տանիք սպասում։ Դրիկ խչոն էլ ամենացել։ Մնացել ամենակ դրիկ խչոն Արտուր Դավթյանին պաշտպանի, ուսով ոնց որ թե։ Որ այդ մանր մուներ խորած դեմքերը խնդրում եմ մի մտեք ոտիտակ մի ընգեք, կպեք ձեր գործերին, առավել ևս երբ որ լուրջ ֆինանսական խնդիրներ ունեք, զբաղվեք փող աշխատելով, թողեք մենք կզբաղվենք դրանով ինչով որ զբաղվում ենք, եթե տենց կողքից ասեմ, տենց գնում եք բանը Զիբիլի Վեդրոյի աղջկայի հետ ակցիաներ եք անում, բան եք անում, հետո էլ գալիս եք Թավշյա հեղափոխությունից եք խոսում, վարչապետի սատարելուց եք խոսում, գնացեք ձեր գործերով զբաղվեք, ու եթե ինչ-որ մեկը կա, որ կարող է նորից կրկնի, որ ստեղ հավաքվածներից մեծամասնությունը չի գնում Քոչայանի ցույցերին, Քոչայանի դեմ դատարան, ուրեմն խնդրում եմ մի հատ էլ աղի հանք դիմեք, կարող է նյարդային խնդիրներ ունեք բուժման, գնացեք բուժման։ Ես թվում է աղի հանք, որ դիմեն ընդեմ երկու աղջիկ մաղջիկ էլ կան, որ պարզ չի, գիտեք ինչ, այդ ես կարծում եմ, որ մենք պետք է դիմենք քաղաքապետարան, որտեվ ես էլի եմ ասում, որովհետև Վովայի ինչ-որ շնազգիներ, շներ, սկսել են շատ թափառել, ես կարծում եմ քաղաքապետարանը պետք է զբաղվի, որ դրանք ստերջացվեն, և դինգո դիմենք, դինգո ձեզ ենք դիմում, գոնե դրանց ականջներին են կանաչ բյուրկեքից կպցրեք, որ հասկանանք, թե դրանք ով են։ Հետո ձեր ասած այդ մանը նույնը մասին, հա ուզում եմ հավելեմ, այսքան այս աստիճանի շատ կարված գործ է, այս աստիճանի շատ ջուրտուկշի ալամակված գործ է, ոչ մարդիկ եկան ներկայացրեցին մեզ, ես մեկ եմ ես, որպես Հայաստանի քաղաքացի, որ գալիս եմ ստեղ, ասում եմ ընդհանրապես մի բան, որ Հայաստանի հանրապետության քաղաքացին բացարձակ եւ ընդհանրապես պաշտպանված չի, ինձ ասում են փաստեր ներկայացրել, ինչի՞ս հենա լիքը փաստեր, որ Հայաստանի հանրապետության քաղաքացին պաշտպանված չի, ասենք եթե հելնում են Ղարաբաղից ինչ-որ վիդեոկներ, ընդեղից մեզ սպառնում են, ինչ-որ դաշնակներ հելնում են ընդեղից պարտիզանական գործողությունների մասին հայտարարում են, ինչ հիմա դուք կարծում եք, որ մենք պիտի մեզ ապահովը զգանք, ինչ չի Բելա Չաո երկիր ապահովը զգանք, որ ասենք անընդհատ այդ սպառնալիքներ կա, հետո ասում են վիդեոկը Հայաստանի Հանրապետության քաղաքացի չի, մենք նրան ձերբակալել իրավունքը, մի օբեկ Ռոբերտ Քոչայանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի չէ ու կարածտեղ պրեզիդենտ դառնալ, ընդեղի ես ավելին ասեմ, եթե ձեր ասածի վրա ասեմ, եթե Արկադի Ղուկասյանն ու Բակո Սահակյանը մեր երկրի քաղաքացի չեն, բայց ո՞նց եք անել, թթի արաղադրի պաշպրոշտի արեցին դատարան դալջի մասին, ախպերս մենք քեզ գարանտ ենք կանոն, ո՞վ են իրան։ Ամեն քայլին Հայաստանի Հանրապետության քաղաքացին պաշտպանված չի մինչ օրս, ու ամեն վարկյան հենց որ այդ թալանը իրականացվում է, գիտեք ինչ եմ նկատել, նկատել եմ ես հանրահավաքը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ասենք արտաքսում են, չգիտեմ արտաքսել անունը դնեմ, թե ինչ դնեմ անունը, բայց այտենց չի էլի, իրականում արտաքսման ձևը ընդհանրապես ուներ չի, մեկ էլ տեսակ չեն թողում հանկարծ Ռուսաստան մուտ գործել, իդեպ մենք Ռուսաստանի հետ միասին մի տարածքի երկրներ ենք, այդ մի տարածքի մեջ, ասենք եվրասիական տնտեսական տարածքը եսի նկատի ունեմ, այդ մի տարածքը մեզ ոնց են արգելում այնտեղ մուտ գործել ընդհանրապես, ու մարդկանց վրա 80,000 դրամով, 100,000 դրամով ինքնաթիռի տոմսեր են վաճառում, այս մարդիկ գնում են մտնում են Ռուսաստան, մեկ էլ հոգ, դու ինչ-որ օդ կարմիր լույսի տակով ես անցել, կամ ինչ-որ մի հատ թեթևակի զանցանքի պատճառով ասում են,
դու ես երկիր մտնելու այլևս իրավունք չունես Իրանից շորթելով այդ դրանները այդ ինքնաթիռի տոնսի արժեքը։ Հիմի սա ապացույց չի, որ էլի Հայաստանի Հանրապետության քաղաքացին պաշտպանված չի։ Հիմա եթե մենք իրավական կառույցներից չբողոքենք, չասենք, որ այդ ալամատված գործերը կարող ենք ժողովրդի վրա ջուրտուքշի ժողովրդին ան չգիտեմ այն անմեղ մարդկանց տանում եք նստասում եք, բայց իրականում այն երկրից, որ անմեղ քաղաքացիներին արտաքսում են, այդ երկրներում գնում են թաքնվում են իրական անցագործները։ Այսքանը այդ դրա համար եմ ես գալիս։ Ես էլ պարոն Պաշինյան, ես էլ ինձ ապահով չեմ ուզում, Ամերիկայից եկել եմ, ուզում եմ մի փոքր այնքան բիզնեսը չեմ վստահում, ձեր շրջապատումից չեմ հատանում, չգիտեմ, ոչ մի վստահություն չեմ տեսնում, արդեն քանի ամիս եմ սպասում տեսնել հիմա ես եմ միացել ժողովի, պահանջում եմ Չանտախազի հրաժարականը և ժողովության ամենը։ Մենք ձեզ հետ ենք պարոն Պաշինյան, ժողովի մի սազետը, այնպես որ առաջի Փաշինյանին աջակցողները այստեղ են, որովհետև Փաշինյանի երազանքներ ուրեմն տեսեք, հիմա սենց մի իրավիճակ է ստեղծվել, որ մենք զանգում ենք անընդմեջ, զանգում ենք բոլորին, պատասխան չկա, մենակ Լենա Նազարյանի գրասենյակից պատասխանեցին, մենք կսպասենք, բայց ես ուզում եմ դուք ուշադրություն դարձնեք մի բանի վրա, այստեղ պարբերաբար անցնում են այլ խմբակցության ներկայացուցիչներ, պատգամավորներ, ես գտնում եմ, որ հիմա մենք, քանի որ մենք ընտրել ենք Իմ քայլը Դաշինքը, մենք համբերատար սպասում ենք Իմ քայլը Դաշինքին, եւ այլ պատգամավորներ, որոնք գլուխը ծռած մեր կողքով անցնում են, որ մենք իրենց էլ մի բան ասենք, մենք սուս ենք մնում, ձեն չենք անում, որովհետեւ մենք ունենք մեր իշխանությունը, ում ընտրել ենք, ում բերել նստացրել ենք այստեղ, հարգելի Իմ քայլի պատգամավորներ, մի չարաշահեք, եթե հանդիպման եք, խնդիր չկա, մենք կսպասենք, կարևոր գործեր ունեք, հասկանում ենք, բայց եկեք մի չարաշահեք, մի դրթեք մեզ, որ մենք գնանք այլ խմբակցությունների մոտ, նախ մենք դա չենք անելու, մենք ձեզ ենք գտնում, ձեզնից ենք պահանջում, հանկարծ ձեզ չստացվի, որ մենք ձեր վրա հույսները զգնենք ու ինչ-որ մի բան հանկարծ այնպես չլինի, ոնց մենք սպասում ենք ձեզ։ Սա ժողովրդի առնից եմ ասում, սա իմ անձնականը չի, իմ անձնական, ես շատ իմ քայլական պատգամավորների հետ մտերիմ հարաբերությունների մեջ եմ, բայց սա իմ անձնական չի, սա ժողովրդի պահանջն է, ձեզ ընտրել է Իմ քայլը և Իմ քայլի պատգամավորները պարտավոր են իրենց ընտրողների լուրջ հարցերի պատմ, մենք չենք եկ այստեղ կրիչներս ծակա, պագրիշկի կը չաչալա, ոչ ողորմություն ենք եկել, ոչ է խնդրելու ենք, ոչ են եկել ենք մեր անձնական խնդիրներ վերել, հարևանի հետ կռված չենք, չգիտեմ, սենց խնդիրներով չենք, մենք լուրջ խնդիր ենք վերել, այդ խնդիրը համայն հայության, Հայաստանի Հանրապետության խնդիրն է, և այս խնդրին դուք պետք է տաք լուծում, մենք պետք է իմանանք դուք ինչ քայլեր եք ձեռնարկում, ինչ եք անում, եթե չեք անում, մենք իմանանք մենք ինչ ենք անում, մենք դառնանք մեր քայլը, անպայման, այո, անպայման այնպես արեք, որ ժողովուրդը ձեզնից գոհ մնա, սա ընդունեք որպես զգուշացում։ Ես ճիշտ ասած, սա դիտարկում եմ որպես իրականում անգործություն կամ արհամարանք, եւ անգործությունը եւ արհամարանքը երկ կողմանի է լինում, ես էլի եմ ձեզ, ես հասկանում եմ շատ զբաղված եք, բայց իջեք ձեր ընտրողների մոտ, իջեք և պատասխանեք, մեզ այն բյուրոկրատական պատասխանները Սերժյան բացարձակ չի գողացնելու, մենք հասնելու ենք մեր նպատակին միանշանակ, և դուք մեզ խոստացել եք Տիկին Մակունց, որ այդ հարցը լինելու է օրակարգում, որ չգիտեմ ով, չգիտեմ ուր էր թռնում, չգիտեմ պետքա հետ գար այրոպորտում էր, դուք զանգեցիք, ես հիմա ուղիղ ձեզ ասում եմ, Տիկին Մակունց, ես պատասխան եմ սպասում, և հանկարծ որևէ սուբորդինացիայի խնդիր չլինի, մենք խնդրող չենք, եկել ենք պահանջելու, մի արեք այնպես, որ Իմ քայլը մեր քայլի վերածվի։ Ես կարող եմ ելույթ ունենալ, բայց այդու ներկայացում ունեմ ելույթ ունեմ դիմում ձեզ, ունեի ձեզ։